Այստեղ բավականին հասարակական ուրեմն խումբ է հավաքված, ովքեր ուրեմն փողոցային առևտուր են անում, բայց փողոցային առևտուրը արգելում են, եւ այս մարդիկ դիմել են համապատասխան ատյալներին, քաղաքապետարան, ուրեմն կառավարությանը, հա, ավարտեն, հա, որպեսզի տաղավարներ ուրեմն կառուցվեն։ Ինչպես եք աջակցելու Տիկին Զախարյան իրեն։ Պահանջելու ենք, վաղը հենց եւ այդ քաղաքապետարանի դիմասնորից հավաքվում ենք, արդեն պաշտոնապես դիմում ենք, առանձնացրել են այս մարդիկ այն վայրերը, որոնք կնախատրեին, որպեսզի ծառայեն նմանատիպ ուրեմն առևտրի համար։ Քանի դեռ այս պահին սոցիալական խնդիրները լուծված չեն, օրինականություն սահմանել այդ դաշտում, ես համարում եմ դա սոցիալական ճգնաժամի եւս մեկ հարված հասցնել։ Եթե ուզում ենք սոցիալական ճգնաժամը հաղթարել, ապա թող տաղավարներ պատրաստեն, այս մարդկանց քաղաքակիրթ առևտրային մշակույթ ապահովեն, հետո նոր օրինականություն պահանջեն։ Հիմա 20-30 տարվա այս հավաքված սոցիալական հիմնախնդիրների ֆոնին գալ եւ օրինականություն կիրառել մարդկանց նկատմամբ, որքանով է դա ճիշտ եւ որքանով է դա հավաստի եւ որքանով է համապատասխանում այն արժեքներին, որոնց համար 2018 թվականին ժողովուրդը ոտքի կանգնեց եւ դուրս եկավ փողոց։ Մեկ հարց, դուք իրազեկման ակցիաներ եք արդեն հասցել իրականացնել, ինչ արդյունք են տալիս, ինչպես եք իրականացնում։ Միանշանակ դրական է, սոցիալական տարբեր հիմնախնդիրներին ես ինքս ծանոթանում եմ, այն մարդիկ, ովքեր բողոքներ ունեն, իրենց բողոքի համար պատրաստ են դուրս գալ հրապարակ եւ փողոց, ես այդ մարդկանց կողքին պատրաստ եմ կանգնել եւ առայժմ անգամ դե ֆակտո վարչապետի թեկնածու լինելու իրենց խնդիրներին լուծում տալ, որովհետև ցանկացած խնդիր ունի լուծում։ Մենք չենք գնալու արճակատման, մենք գնում ենք գրագետ երկխոսության, գրագետ պահանջատիրության սկզբունքով առայժմ։ Երբ որ կհասկանանք որոշակի ժամանակահատվածից հետո, 6 ամիս հետո այդ խնդիրները բարձրաձայնվել են, չեն լուծվի, նոր արդեն այլ քաղաքական ուրեմն քայլերի կդիմեն։ Քիչ առաջ այստեղ հավաքված ցուցարարները նշում էին, որ իրենք հավատում են վարչապետին, կառավարությանը եւ իրենք ընդունում են որպես վարչապետ այնանձին, ով այս պահին պաշտոնավորում է Նիկոլ Փաշինյանին։ Դուք հավակնում եք կին վարչապետ լիներ եւ կարծում եք դրա անհրաժեշտությունը կա։ Ես գտնում եմ, որ այն մարդիկ, ովքեր հավատում են, մենք իրենց հավատին չենք խանգարի։ Վստահություն ունեն, այդ մարդկանց վստահությունը Աստված է թող ուրեմն արդարացված լինի։ Ես արդեն հայտարարել եմ, որ ես գտնում եմ, որ մեր հասարակական քաղաքական կյանքում արմատական, հեղափոխական փոփոխություններ տեղի չեն ունեցել։ Եվ ահա ես եմ այն կին առաջամարտիկը, ով ուզում է այդ փոփոխությունները իրականացնել ժողովրդի հետ միասին։ Եվ իմ գործով եմ ապացուցելու, որ կարող եմ դա անել։ Ընթացքը ցույց կտա, սրանք լոկ բարեր են, թե իսկապես իրականություն։ Կան ուժեր, ովքեր միացել են ձեզ, որոնք ուժեր անհատներ։ Ես արդեն ասել եմ, շատ մարդիկ են միացել այս շարժմանը, իրենց գիտակցական առումով, իրենց հոգով, ֆիզիկական, ուրեմն միացումը, ես կարծում եմ առաջիկայում կոնսոլիդացումը դեռ կլինի, եւ ամեն ինչ կընթանա այնպես, ինչպես պետք է ընթանա, այսինքն այս պահին դեռ կառավարությունը նոր է ձևավորվել, դեռ մենք ինքներս ցանկություն չունենք արճակատման տանելու ժողովրդին, մենք առայժմ պարտադրում ենք, որպեսզի այդ խնդիրը լուծվեն, որոշակի ժամանակահատվածից հետո կանենք եզրակացություններ եւ կանցնենք հաջորդ քաղաքական փուլին արդեն։